Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր աշխատանքը Ծիծեռնակաբերդում ուղիղ եթերում, շատ հետաքրքիր զրույց ենք այս պահին ունենալու, հազվադեպ է լինում, երբ հանդիպում ենք ազգությամբ թուրքի, ով ճանաչում է հայոց ցեղասպանությունը, քննադատում իշխանություններին այդ արարքի համար։ Թաներ Աքչամը թուրք պատմաբան եւ հասարակագետ է, նա հայոց ցեղասպանության մասին բազմաթիվ գրքերի եւ աշխատությունների հեղինակ է, հոդվածների հայոց ցեղասպանության պատմության առաջատար մասնագետներից է։ Պաշտոնապես ներկայացնեմ Լոս Անջելեսում Կալիֆոռնիայի համալսարանի հայոց ցեղասպանության հետազոտական ծրագրերի տնօրեն, ցեղասպանագետ, պատմաբան Թաներ Աքչամ։ Շնորհակալություն պարոն Աքչամ մեր հրավերն ընդունելու համար։ Thank you for coming here. Եվ նաև մեր մյուս հյուրը Վահագն Մովսեսյան, Սոս Աղմենի Կոդ Դազուղ ասոցիացիայի ծրագրերի կոորդինատոր, Լազուրե ափի հայկական ասոցիացիաների համակարգող խորհրդի նախագահ։ Շնորհակալ եմ պարոն Մովսեսյան։ Եթե դեմ չեք պարոն Աքչամի հետ սկսենք հարցազրույցը։ Պարոն Աքչամ, դուք բազմաթիվ գրքեր եք հեղինակել հայոց ցեղասպանության վերաբերյալ, բազմաթիվ փաստաթղթեր եք ուսումնասիրել եւ գրքերի հիմքում հենց դրանք են։ Մենք գիտենք նաեւ, որ ժամանակի ընթացքում թուրք պատմաբանները շատ են հերքել հայոց ցեղասպանության մասին փաստերը, սակայն դուք ձեր աշխատություններում կարողացել եք հերքել այդ թեզերը։ Մի քիչ կմանրամասնեք, կպատմեք ինչ եք ուսումնասիրել, ինչ փաստաթղթեր ունեք ձեր գրքերի մասին, կարճ անդրադարձ։ I think իմ Գերմանիայում անցկացրած ժամանակը շատ մեծ առավելություններ տվեց ինձ այս հարցում։ Ինչու էր այդ տարիները հատկապես օգտակար ինձ համար, որտեղ ես սկսեցի աշխատել մի միջավայրում, մի ինստիտուտում, որտեղ ուսումնասիրում էին հերեական հոլոկոստը, եւ սա ինձ հնարավորություն տվեց ոչ միայն շփվելու իմ գոլեգաների հետ, որոնք լայնորեն խորապես ուսումնասիրում էին, այլ նաեւ հասկանալու այն միջավայրը, ինչպես են իրանք մտածում, ինչպես են իրանք կարողանում այդ փաստերը համադրել եւ ինչ առաջարկությունների եզրակացությունների հանգել։ Սա շատ օգտակար էր ինձ համար։ Ես ուզում եմ նաեւ նշել, որ բազմաթիվ համալսարաններում Թուրքիայում այսօր եւս կան հեղինակներ, որոնք լայնորեն պաշտպանում են այն թեզերը, որոնք ես եմ առաջ քաշում, եւ ասեմ ավելին, իրենց հետ կան երիտասարդ գիտաշխատողներ, որոնք լայնորեն աշխատում են այս թեմայով եւ իրենք էլ իրենց աշխատանքներով ապացուցում են ցեղասպանության ողջ իրողությունն ու սարսափը։ Շատերն է հետաքրքրում դուք ես գիտեմ, որ Թուրքիայում բանտարկվել եք, հետապնդման եք ենթարկվել, արդյոք չեք վախենում նման հարցի շուրջ բարձրաձայնել, որովհետև այդ ժամանակաշրջանում, եթե չեմ սխալվում, շատ խիստ էին նայում այդ ամենին։ Ուզում եմ մի շատ հատկանշական փաստ ասել, որ հատկապես 90-ականներից սկսած Թուրքիայում մի նոր սերունդ է առաջ եկել, որը պատրաստ է լսելու, սովորելու, հասկանալու եւ իր կարծիքը կազմելու։ Պատրաստ է լսելուն ամենակարևորն է, այլապես իրենք մենք չենք կարող ոչինչ անել, եթե իրենք պատրաստ չլինեն։ Եվ այս սերունդը կա այսօր։ Ես ընդհանրապես այս մեծ այսբերգի վերևի մասն է, որը տեսանելի էր, բայց ավելի քիչ տեսանելի կամ ոչ տեսանելին այն մնացած մասն էր, որը 68 թվականին սկսվեց այն երիտասարդական շարժումը ոչ միայն Թուրքիայում, այլև ամբողջ Եվրոպայում, որը հնարավորություն տվեց փոխելու մտածելակերպը եւ իրերին այլ կերպ նայելու։ Եվ այս ամբողջը ծնեց բազմաթիվ ուղղություններ, շարժումներ, եւ կուսակցական, եւ մտավորական, եւ իմ նման շատերը կային, բայց այս պահին ես ամբողջացնում էի այդ մնացածի մտածելակերպ ու տեսակետը։ Երբ 93 թվականին 17 տարվա աքսորից հետո ես վերադարձա Թուրքիա, առաջիններից մեկում հետ հանդիպեցի, դա Հրանտ Դինքն էր, որին շատ լավ գիտեք, եւ ես ու Հրանտը եւ մեր նման մեր մյուս ընկերները այդ ջատագովն ենք այդ ամենի, որ ուսումնասիրել, սովորել եւ այլ կերպ նայել, մտածելակերպի փոփոխությունը եւ սա հիմք դրեց, եթե կուզենաք, եւ հետագայում ծնեց նաեւ բազմաթիվ այլ շերտեր, որպեսզի մենք այսօր որպես փաստ կարող եմ ասել, Թուրքիայում ունենք մի հասարակության մի մաս, որը իրական է նայում եւ պատմությանը եւ արժեքներին եւ մտածելակերպով այլ է, որը պատրաստ է ուսումնասիրել եւ ավելի խորը հասկանալ իրողությունները։ Այս մեսեջն եմ ես ուզում ասել, որ այդ հասարակության մի մասը այսօր Թուրքիայում կա։ Այն ժամանակ էլ կարող էի ասել, որ Հրանտը այն օրինակելի Թուրքիայի քաղաքացին էր, որը երբեք չի հրաժարվել հայ ինքնությունից
եւ չի հրաժարվել թուրք քաղաքացի լինելուց եւ պայքարում էր, որպեսզի այդ ամբողջ իրականությունը ճանաչվի բոլորի կողմից եւ իմ ասացի ապացույցը նա էր, որ Հրանտի հուղարկավորության ժամանակ, երբ որ հարյուրավոր հազար մարդիկ դուրս եկան եւ բոլորը կոչում էին ես Հրանտ եմ, դրա իմաստը դա էր, ոչ թե իրենք Հրանտ էին, որտեվ իրենք իրենց հայ են զգում, ոչ թե իրանք Հրանտ են, որ իրենց քաղաքացի թուրք են, այլ այդ ամբողջը միասին Թուրքիայի մի նոր սերունդը, որը պատրաստ է հասկանալու, ընդունելու եւ համատեղվելու իր անցյալին եւ արժեքներին։ Պարոն Ակչյան, ես գիտեմ, որ դուք ձեր աշխատություններում շատ բացառիկ փաստաթղթերի հասանելիություն եք ունեցել, որոնք հենց Թուրքիայի արխիվի փաստաթղթեր էին եւ հետաքրքիր է մի քանիսը, որոնք շատ կարևոր դերակատարություն են ունեցել եւ հիմք են ունեցել, խնդրեմ մի քանիսի մասին կարճ անդրադարձ անեք, որպեսզի հանրությունը եւս պատկերացում կազմի, թե ինչ փաստաթղթեր են դրանք եղել, ինչին եք հասանելիություն ունեցել դուք։ Առաջինը, որ պետք է ասեմ, դա Օսմանյան թուրքական արխիվները ամենամեծ արխիվներից մեկն են աշխարհում, դա ես պետք է ասեմ։ It is open to everybody. Իրենք բաց են բոլորի համար, կարող եք նույնիսկ ազատ հասանելիություն ունենալ այդ արխիվներին ամբողջ աշխարհում եւ կարող եք պատվիրել ցանկացած փաստաթուղթ առանց խնդրի։ Այս ամենի հետ մեկտեղ պետք է ասեմ, որ կա նաեւ խնդրեմ, իսկ խնդրումը նա է, որ այն փաստաթղթերը, որոնք հասանելի են մեզ նմաններին, շատ սահմանափակ են։ Մի տեսանկյունից դա իրականում նորմալ է, որտեղ պետությունները ամեն ինչ որ բացում են հասարակության համար, օրինակ բրիտանական արխիվները դուք չեք կարող ամեն հասանելիություն ունենալ ցանկացած փաստաթղթի։ Միակ տարբերությունը եւ Բրիտանիայում մինչեւ 90% կարող եք հասանելիություն ունենալ, Թուրքիայում մինչեւ 50%։ Ասածս ինչ է, որ իրականությունը այն չէ, որ հասանելիություն ունես այդ փաստաթղթին, այլ այն թե ինչպես կարող ես դու նայել այդ փաստաթղթին եւ օգտագործել այդ փաստաթուղթը։ Մեծ փոփոխություն եղավ այդ արխիվների գործում, երբ որ 2012 թվականից հասանելիություն տրվեց այն հաղորդագրություններին, որոնք գնում էին շրջաններից դեպի կենտրոն եւ կենտրոնից դեպի շրջան։ Այս ամբողջ կոմունիկացիան բացվեց 2012-ից, որը մեծ հնարավորություն է տվեց ուսումնասիրել դրան։ Ես հույս ունեմ, որ մի 2 տարի հետո հայ հասարակությունը կծանոթանա իմ գրքին, որը հիմա դեռ չեմ վերջացրել, որում ես ընդգրկել եմ նմանատիպ փաստաթղթեր, որ դուք նշեցիք, որպես փաստեր, թե ինչերի հիման վրա է իրականացվել այս ամբողջ process-ը, եւ ուզում եմ մասնավորապես անդրադառնալ ձեր հարցին նշել, որ օրինակի համար իմ ձեռքի տակ կա օրիգինալ փաստաթուղթը 1914 թվականի դեկտեմբերի 1-ի, որտեղ հրամանագրվում է հայ տղամարդկանց բնաջնջման հրամանը Վանի եւ Բիթլիսի շրջաններում եւ այս հրամանը ուղարկվել է եւ դա արխիվում կա եւ դրա օրինակը ինձ մոտ կա, օրիգինալ օրինակը կա, ես կարող եմ դա եւ դրա նման փաստաթղթերի հիման վրա է, որ ես կազմում եմ իմ աշխատությունները, իմ գրքերը։ Դրա նման փաստաթղթերն են, որ ապացուցում են, որ ցեղասպանությունը սկսվել է եւ պատրաստվել է շատ ավելի վաղուց։ Եվ ես օգտագործում եմ բազմաթիվ փաստաթղթեր, որոնք նահանգի ղեկավարները օգտագործում են իրենց հաղորդագրություններում հատուկ այդ բառերը, որ տեղահանում եւ սպանություն։ Դրանք փաստագրված են այդ հաղորդագրությունների, որոնք ես ներառելու եմ իմ գրքում։ Ես կցանկանամ մի փոքր հայ-թուրքական հարաբերությունների մասին խոսենք, անկախությունից հետո Հայաստանն ու Թուրքիան մի քանի անգամ փորձել են վերականգնել հարաբերությունները, սակայն հաջողությամբ չի պսակվել։ Դա այս պահին էլ նման գործընթաց իրականացվում է եւ կարծես հայկական կողմից պատրաստակամությունը կա հարաբերությունների կարգավորման, սակայն թուրքական կողմից հայտարարություններից զատ մենք գործնական դեռ ոչ մի քայլ չենք տեսնում։ Ձեր տպավորությունը ինչպիսին է, ինչ իրատեսական է արդյոք հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը, սահմանի բացումը, դիվանագիտական հարաբերությունների վերականգնումը։ Տեսեք, իրականում process-ները կան եւ այսօր այդ process-ը կա, բայց պիտի ասեմ, որ Թուրքիան հստակ պլան միայն Հայաստանի հետ կապված հարաբերությունների զարգացման դեռ չունի։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 91-92 թվականից առաջի Արցախյան պատերազմից ի վեր Թուրքիան միշտ Հայաստանին նախապայման է առաջադրել, ասելով, որ քանի այս խնդիրը լուծված չի, Արցախյան հարցը լուծված չի, ես պատրաստ չեմ հարաբերություններ կարգավորել։ Բայց այս պահին, երբ որ կարելի է հաշվել, որ այս խնդիրը ինչ որ ձևով լուծված է, իհարկե իօքուտ հայերի չէ, այլ իօքուտ Ադրբեջանի է լուծված, բայց կարելի է նույնիսկ հաշվել Թուրքիայի տեսանկյունից, որ խնդիրը լուծված է։ Այս դեպքում ինչն է խանգարում Թուրքիային հարաբերությունները կարգավորել Հայաստանի հետ։ Ցավոք սրտի մենք բոլորս տեսնում եւ հասկանում ենք, որ
Թուրքիան հարաբերությունները կարգավորելու համար միշտ սպասում է Ադրբեջանի կանաչ լույսին։ Եվ քանի դեռ այդ լույսը չկա, չեմ կարծում, որ Թուրքիան գրկաբաց կընդունի եւ պատրաստ կլինի հարաբերությունների կարգավորման, եւ այս տեսանկյունից Հայաստանի բոլոր ջանքերը ի վերջո շատ հաջող չեն պսակվի, մինչեւ այդ կանաչ լույսը չլինի, որովհետեւ Թուրքիան եւ Ադրբեջանը իրար համատեղ են այս կոնտեքստում աշխատում։ Մեր քաղաքագետները ոչ միայն մեր, այլ առհասարակ նման թեզ շրջանառվում է, որ եթե Թուրքիան օրինակ բացեր սահմանը որոշակի քայլ առաջ լիներ հայ-թուրքական հարաբերություններում, դա կարող էր օգնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը, խաղաղության պայմանագրի ստորագրմանը, այս նման պնդում կա, սակայն Թուրքիան, ինչպես արդեն դուք էլ նշեցիք, չի ուզում այս քայլը անել։ Արդյոք այս տարբերակը չի քննարկվում, եթե իրոք իրենք ուզում են տարածաշրջանում խաղաղություն լինի կամ Հայաստանի հետ հարաբերությունների որոշակիորեն թեկուզ չեն կարևորում, բայց պետք է նաև Հայաստանի հետ հարաբերություններ կարող էին գնալ այս քայլին, ինչը խանգարեց նրանց։ Իրականում նման տարբերակ կա եւ դա կարող է իրականում բերել հարաբերությունների կարգավորման եռակողմ Հայաստան, Թուրքիա եւ Ադրբեջան, բայց այստեղ խնդիրը այլ է։ Այնքան որքան որ մենք ունենք այս իրավիճակը, երբ Ադրբեջանը ունի մեծ ինվեստիցիաներ Թուրքիայում եւ Թուրքիան Ադրբեջանում, այնքան որքան Ալիևը Էրդողանի հետ անձնական հետաքրքրվածություններ ունեն եւ բիզնես շահեր ունեն եւ այնքան որքան կառավարությունը այսօր Էրդողանի կառավարությունն է Թուրքիայում, ես հույս չունեմ, որ այդ հարաբերությունները կարգավորվեն, բայց ես շատ հույս ունեմ, որ 1-2 տարի հետո, երբ որ Թուրքիայում էլ կլինի իշխանափոխություն, այն նոր կառավարությունը ամենայն հավանականությամբ կգնա հարաբերությունների կարգավորման այս տարբերակի։ Այն ինչ որ ասում եք, դրա մեջ իրական լումա կա, ես էլ եմ հասկանում եւ բոլորն են հասկանում, որ այս պահին Թուրքիայի կառավարությունը, Էրդողանի կառավարությունը աշխատում է Թուրքիայի իրական շահերին դեմ։ Շնորհակալություն, պարոն Աքչամ, հարցազրույցի համար, վստահ եմ բոլորը կսպասեն ձեր նոր աշխատությանը, շատ կարևոր փաստեր այնտեղից կարդալու, տեղեկանալու համար, շնորհակալ եմ ժամանակ գտնելու համար։ Thank you so much for having me. Շատ շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, կարճ հարցազրույց ունենանք նաև պարոն Մովսեսյանի հետ, նա Լազուրե ափի հայկական ասոցիացիաների համակարգող խորհրդի նախագահն է։ Դուք ապրիլի 24-ին Հայաստանում լինել է բազմաթիվ օտարազգի հյուրերի հետ, կարծես ավանդույթ է ձեր մոտ, այս անգամ եւս այստեղ եք, ինչ նոր ծրագրեր ունեք, ինչ մանրամասներ կարող եք ներկայացնել, ում հետ եք այս տարի եկել։ Գիտեք, իրականում մեկ անգամ նշել եմ, որ մեր այցելությունները Հայաստան 2 անգամ են տարեկան լինում, ապրիլի 24-ի կապակցությամբ եւ սեպտեմբերի 21-ի կապակցությամբ։ 2 անգամ էլ մեր պատվիրակությամբ փորձում ենք հրավիրել հանրահայտ հյուրերի, ովքեր ունեն մեծ լսարան ամբողջ աշխարհում եւ ովքեր առաջադեմ են եւ ովքեր պատրաստ են Հայաստանի եւ հայ ժողովրդին եւ իր շահերն ու հետաքրքրությունները տարածել աշխարհով մեկ, իրականում ոչ թե միայն պրոհայկական, այլ իրականություն, այն ինչ որ կա։ Այս անգամ մեզ հետ է պրոֆեսոր Թաներ Աքչամը, որը երևի թե ամենախորը եւ իրական ցեղասպանագետն է հայոց ցեղասպանության առումով, որովհետեւ ինքն է կարողանում թուրքական արխիվներից հայթայթել այն փաստաթղթերը, որոնք շատ հայերի հնարավոր չէ, թույլտվություն չկա եւ մենք նույնիսկ չգիտենք էլ ինչպես կարող ենք հասնել դրան, բայց իրեն ինքը այդ հնարավորությունը ունի եւ մենք կարողանում ենք օգտվել եւ մեզ համար նաեւ մեծ պատիվ էր, որ ինքը հյուրընկալությունը ընդունեց այստեղ, որտեվ իր գրքի շնորհանդեսն է լինելու այստեղ եւ այն փաստերը իրականությունը, որ ներկայացնում է Թաներ Աքչամը, բազմաթիվ լեզուներով թարգմանված է։ Ուզում եմ նաև շեշտել, որ մինչև Հայաստանը կազմակերպել է իր այցը, մենք կազմակերպել ենք իր գրքի շնորհանդեսը ամբողջ Ֆրանսիայում։ Ֆրանսիայի 7 քաղաքներում եւ վերջին կետը Փարիզում ազգային ժողովում մեծ շնորհանդես է եղել իր գրքի, եւ որպեսզի ֆրանսիական հասարակությունը իրականում հասկանա հենց թուրք հեղինակից թե ինչ է կատարվում։ Ինչ գալիս է մեր համայնքին եւ մեր աշխատանքներին Հայաստանի հետ, գիտեք, որ տարածաշրջանում կան բազմաթիվ ուղղվածությունների հայկական ասոցիացիաները, մշակութային, սպորտային, առևտրարդյունաբերական, հումանիտար, կրթական եւ այլն, որոնք համախմբված են մի խորհրդի մեջ, որի պատիվը ունեմ նախագահ լինելու, վերընտրվել եմ արդեն 2-րդ անգամ, եւ բազմաթիվ ծրագիր իրականացնում ենք տեղում հայ համայնքի համար եւ տարածաշրջանի համար, բազմաթիվ ծրագրեր իրականացնում ենք տեղում Հայաստանի համար եւ իրականացնում ենք ծրագրեր հենց Հայաստանում։
Ծրագրերից մեկը, որ այս պահին էլ ընթացքի մեջ է, դա առողջապահության նախարարության, Երևանի քաղաքապետարանի եւ բժշկական համալսարանի հետ համատեղ ստորագրված ծրագիրն է, որը 5 տարով է լինելու։ Մեր կողմից, ֆրանսիական կողմից ստորագրել է քաղաքապետը եւ տարածաշրջանի համալսարանը, որը բավականին մեծ է, եւ տարածաշրջանի 6 ամենամեծ հիվանդանոցների գլխավոր տնօրենը։ Ծրագրի իմաստը կայանում է նրանում, որ հայաստանցի բժիշկները Ֆրանսիայում անցնում են վերապատրաստում մասնագիտական 2-3 կամ ավել ամիսներ։ Ընտրությունն այդ բժիշկների կատարվում է այստեղ եւ առողջապահության նախարարությունը եւ քաղաքապետարանը շրջաբերական են իջեցրել այդ բժիշկներին ընտրում են եւ տեսնելով որ իրանք պոտենցիալ անհրաժեշտ է որպեսզի սովորեն ֆրանսիական կողմը մեր ասոցիացիան կոնկրետ SOS Աղմենի Կոտ d'Azur-ը ամբողջությամբ մեր գումարներով, մեր միջոցներով բժիշկներին հրավիրում ենք մեզ մոտ, հյուրընկալում ենք, ապահովում ենք ամեն ինչով 2-3 ամիս պրակտիկան ավարտելուց հետո վերադառնում են այստեղ։ Այս պահին մեզ մոտ ընդամենը 3 օր առաջ նոր խումբը եկավ, այնտեղ դիմավորեցինք, մենք այսօր այստեղ ենք եւ այս բժիշկների խումբը ոչ միայն անհատական օգուտ է տալիս, որ մի բժիշկը մի բան սովորեց, այլ մենք կարողանում ենք բժիշկների մասնագիտական տարբերություններով կապեր ստեղծել մեր այնտեղի հիվանդանոցների հետ եւ այս ամենը ավելի խորացնելու նպատակով այսօր մեր պատվիրակության հետ է նաեւ քաղաքապետի ներկայացուցիչը Նիցայի փոխքաղաքապետը Պիեր Ֆիորին, ով այստեղ է եկել քննարկելու Երևանի քաղաքապետարանի եւ առողջապահության նախարարության հետ սեպտեմբերին մեր գալիք այցը, որովհետեւ հատուկ բյուջե է նախատեսված Հայաստանի հետ համագործակցության եւ ուզում ենք սեպտեմբերին այս առողջապահության ոլորտում մեծ ծրագիր իրականացնել, որպեսզի կարողանան այն բժիշկները, որոնք արդեն վերապատրաստվել են այնտեղ, իրենց գոլեգաների միջոցով կարողանան այդ գիտելիքը փոխանցել այստեղին։ Ոչ թե հատ-հատ բժիշկներին տանենք այնտեղ, որ իման սովորեն, այլ այստեղ ավելի շատ խորացնեն այդ գիտելիքները եւ կարողանան համագործակցել դրանից հետո։ Այսինքն ծրագիրը չի վերջանում 2-3 ամիս պրակտիկայով է եւ վերջ։ Ծրագիրը անընդհատ է լինելու, մենք պատրաստվել ենք մինիմում 5 տարի այս ծրագիրը իրականացնել, համոզված եմ, որ ավելի կերկարի, եթե ցանկացող լինեն Հայաստանում, ցանկացած մասնագիտությամբ, եւս մեկ անգամ ասում եմ, եւ առողջապահության նախարարը անձամբ եւ քաղաքապետարանը բոլորը հորդորում են, եթե ցանկություն ունեք եւ պատրաստ եք 2-3 ամիս ձեր այստեղի կյանքից կտրվելու, որպեսզի մի լավ բան ավել սովորեք, դիմեք մենք պատրաստ ենք աջակցել ձեզ ամեն ինչով այնտեղ, կազմակերպել ձեր ուսումը։ Ունենք այլ պրակտիկաներ, դա ֆրանսիական համալսարանի պրակտիկանտներ են, այս տարի 10 հոգի ենք ընդունել, որոնք պրակտիկա են անցնում մեր այնտեղի 2 ամսով կրկին ընկերություններում, իրենք էլ վերադառնում են մայիսի 5-ին։ Ունենք ծրագրեր, որոնք իրականացնում ենք, օրինակ Իմ քայլը հիմնադրամի հետ արդեն 2-3 տարի է, իրականացնում ենք տարբեր ջերմոցների կառուցում հիմնականում արցախցի ծերերի համար, որ կարողանան իրենց զբաղմունք ունենան օրվա ընթացքում եւ Վարդենիսում եւ Երևանում 2 ծրագիր ընթացիկ մեջ է, իրականացնում ենք նաեւ բազմաթիվ այլ ծրագրեր, կրթական ոլորտներում փոխանակման ծրագրեր ենք անում, հումանիտար ոլորտում ենք ծրագիր անում, մի խոսքով ծրագրերը շատ են, ես այսօր չեմ ուզում սեփականացնել, դա միայն SOS Աղմենի Կոտ d'Azur-ը չի անում, SOS Աղմենին անում է հումանիտար, բժշկական եւ պրակտիկա, մյուս մասը անում են մյուս ասոցիացիաները եւ այսօր այս պատվիրակության մեջ են բազմաթիվ ասոցիացիաների ղեկավարներ, ոչ միայն Նիցայից, ոչ միայն Մարսելից, Լիոնից, Փարիզից, որոնց հետ համատեղ աշխատում ենք, այլ նաեւ տարբեր քաղաքներից եւ ամեն մեկը ցանկանում է այսօր այստեղ լինելով ոչ միայն հարգել հիշատակը, այլ նաև ապացուցել, որ մենք կանք պիտի լինենք եւ համատեղ զարգանանք եւ ուժեղանանք։ Սա է մեր այստեղ այսօր այցելության նպատակը։ Շնորհակալություն, պարոն Մովսեսյան, իհարկե ձեր ծրագրերի մասին ցանկանայինք ավելի շատ խոսել, ուղղակի եթերաժամը անսպառ չէ։ Շնորհակալ եմ շատ մեր հրավերն ընդունելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, մենք զրուցում էինք Լոս Անջելեսում Կալիֆոռնիայի համալսարանի Հայոց ցեղասպանության հետազոտական ծրագրերի տնօրեն ցեղասպանագետ պատմաբան Թաներ Ակչամի հետ եւ SOS Աղմենի Կոտ d'Azur ասոցիացիայի ծրագրերի կոորդինատոր Լազուրի ափի հայկական ասոցիացիաների համակարգող խորհրդի նախագահ Վահագն Մովսեսյանի հետ։